մի գավաթ սուրճի եմ հրավիրել մի բացառիկ կնոջ՝ Օրամ բարեգործական հասարակական կազմակերպության հիմնադիր Արմինե Հովհաննիսյանին։ Ուղղակի ես չեմ կարող բացատրել ձեզ, թե դա ինչ զգացմունք է, երբ որ գեղեցիկ երիտասարդ մայր, պատասխանատու, քո դիմաց կանգնած ասում է՝ ես կայացել եմ Օրանում, դուք ինձ տվել եք իմ մանկության լավագույն օրերը։ Դժվար է այս օրերին իրականացնել այնպիսի նպատակ, որը հիմքում կա բարիությունը։ Նա կարողացավ ոչ թե կապկել այդ բարեգործության մոդելը, այլ այդ մոդելը դարձնել հայկական, հայաստանցիական, եւ Օրանի հաջողության ամենամեծ գաղտնիքը ինձ թվում է հենց դա է։ Դու պիտի հասկանաս այդ պահին, որ այն ձեռքը, որ քեզ մեկնում են, դու պիտի այդ ձեռքը ամուր բռնես ու պիտի նաև շատ շնորհակալ լինես, գնահատես։ Այս 25 տարվա ընթացքում այդ փոքրիկները այնքան ծաղկեր են, որ իրենք ալ դարձել են բիզնեսմեն, բժիշկներ, եւ իրենք ալ բարերար դարձել են ձևով մը։ Ինչ է սպասվում ապրիլի 25-ին մեզ բոլորիս։ Ես ասեմ, որ ապրիլի 25-ին հրավիրվում են այն մարդիկ, որ 25 տարվա ընթացքում իրենք կամ իրենց կազմակերպությունը ինչ որտեղ առնչվել են Օրանի հետ։ Մի գավաթ սուրճ Արմինե Հովհաննիսյանի հետ այսօր ժամը 21-ին Երկրի եթերում։